Շրջափակելին ու կատաղած գալիս են մեր կողմը, գոտորած են իրանք կազմակերպում, ես պատրաստ չէի դրան։ Ով պիտի մեզ պաշտպաներ, միայն Աստված։ Հասմիկ Կահրամանյան, բժիշկ եմ, մանկաբույժ, 63 տարեկան եմ։ Երևան ավարտելուց հետո ես վերադարձել եմ Ինբյուկ, Ճարտար, ու միջև բնակախտը աշխատում էի Ճարտարում, իմ հայրենի Ճարտարում։ Ես այստեղ կարծես իսկական կյանքով չեմ ապրում, իմ իսկական կյանքը թողեցին դա։ Հանցալու։ Հարասում 4-որյա պատերազմից հետո ուշքի չէինք եկել մենք, մենք անընդհատ ինչ-որ սպասողական տագնապալից վիճակ էր, որովհետև մենք արդեն մենք շրջապատված էինք թշնամիներով, զինված թշնամիներով շրջապատված էինք, մի տեսակ հանգստություն չունեինք ու վաղվա օրվա հանդեպ վստահություն չունեինք։ Իմ ընտանիքը Ստեփանակերտում էր, իսկ ես Ճարտարում էի աշխատում։ Ես ամեն շաբաթ կիրակի ես գնում էի երեխաների մոտ ու այդ ճանապարհը անցնում էր շատ մոտիկ այդ ծնամիների կողքով։ Ամեն անգամ այդ կարմիր շուկայով անցնելիս շատ մոտ տարածություն էր իրաց տարածությունը, դու այն ժամանակ ռուսների նկատմամբ հավատքար ես մի տեսակ իրանք վստահություն են ներշնչում, որ մեզ վատ բան չեն անի ճանապարհին, բայց միևնույն է, շուշվա ստորոտով մեր ճանապարհը անցնելուց այդ թուրքերը ոնց որ այդպես ոտքերը լայն բացած, զինված, մեքենայով գնում եք, ոնց որ սպառնալիք, անընդհատ վերևից ներքև սպառնալիքի տակ էինք։ Ու շատ դեպքեր եղան, դիրքեր գրակեցին խաղաղ բնակիչների վրա։ Բլոկադայի ժամանակ նույնիսկ այնքան մենք զբաղված էինք, մենք պետք է հասցնեինք, կեր հասցնեինք, սնունդ հասցնեինք քաղաքի երեխաներին։ Ես նույնիսկ չգիտեմ քաղաքի մյուս երեխաները մարդիկ ոնց են սնվել, որովհետև ես այդ գործի վրա էի, անընդհատ մտածում էինք այդ կենցաղը մեր հոգսը հանում էր ինչ որտեղ, մենք կենցաղային հարցերով զբաղված էինք ու մեր վիճակը մենք չէինք զգում, անընդհատ հաց էինք պետք է գտնեինք, սնունդ, կարտոֆիլ, միս, ես այդ գործի վրա էի, հայթայթում էի ամբողջ շաբաթվա ընթացքում, շաբաթ-կիրակի երեխաներին էի տանում, որտեղ այնտեղ ոչինչ չկար, վառացիորեն ոչինչ չկար ուտելու, հաց չկար, կարտոֆիլ չկար, հիշում եմ սերմերն էինք կերել, սերմեր էին բերել վառելու համար, մենք գիտեինք, որ սերմերա, բայց ճարչուն էինք, լվացանք և օգտագործեցինք սննդի մեջ, վախենալու, որ երեխաների կարող հանկարծ մի բան պատահի, բայց ուրիշ տարբերակ չունեինք, արդեն ոչինչ չկար, գազ չկար, դուշ չկար, փայտ չկար, դրսից ոչ մի բան մենք չունեինք, բայց միևնույն է, ես հավատում էի, որ մենք ամեն փորձություն կարող ենք տանել միայն թե թուրքը չլինի, միայն թե թուրքը չարձակվի։ Ծանր էր, մի օր սոված, մի օր կուշտ ենք դիմանալու էինք, միայն թե չլիներ, պատերազմ չլիներ։ Բարձունքների վրա էին գրոհում, այդ բարձունքները մեր աչքի առաջ էին, առաջին վախը, որի մեր մտավ, դրանից գնակոծներ շատ են եղել, բայց սպառվում ենք, դիմանում ենք, ասում ենք, մերոնցից շատերը դիրքերում են, ոնց են անում, մենք այստեղ կդիմանանք, բայց մի պահ զինադադար էին արդեն հայտարարել, այդ պահը մի տեսակ ոնց որ ծրագրավորած, ոնց որ դիտավորյալ իրանք սկսեցին կատաղած արձակվել, ու մենք տեսանք, երկու կողմից տեսանք, որ մի կողմից այդ բարձունքի վրա էին գրոհում, մյուս կողմից արդեն այնքան մոտեցել էր կռիվը, որ ավտոմատիկ կռիվ էր, հետո արդեն այդ երկրորդ օրն էր, պատերազմի առաջին 19-ին երեկոյան արդեն կտրել էին ճանապարհը, կարմիր շուկա ընկղմից արդեն վախ էր, իսկ մենք միակ ճանապարհը, որ գնում էինք, կան Նինգիով
ապահով անց էի գնում, այդ ժամանակ նրանք մտել էին արդեն հացի սզնի այդ գյուղերի միջով, արդեն կտրել էին ճանապարհը, արդեն մենք կտրված էինք, քաղաքից կտրված էինք, ու արդեն այդ վախը մտավ մեր մեջ, որ մեզ շրջափակել են ու կատաղած գալիս են մեր կողմը, ու հա, մտքովս ցանցավ, որ կոտորած են իրական կազմակերպում, ով պիտի մեզ պաշտպաներ, միայն Աստված։ Մի պահ էլ եղավ, որ ավելի սարսափելի էր, քան այդ բոլոր պատերազմները միասին վերցրած, որին մենք պատրաստ չէինք։ Մենք դա նույնիսկ պատերազմին էինք պատրաստ, բայց այդ պահին պատրաստ չէինք։ Արդեն որ երրորդ օրն էր, զինադադարից հետո սկսեցին այդ զրույցները տենց պատտվել, որ տեղահանում են։ Սկզբից երեխա էր, ասողը ասի, լավ, երեխա է, չի հասկանում ինչ ասում, հետո եկան մեծերը, տեղահանում են։ Հետո զանգեցի եղբորս, ինչ են ասում, դե սկզբից ինքը չուզեց ինձ կոնկրետ ասել, սկզբից Մարտակերտը, հետո, այդ պահին իմ կյանքի ամենադաժան պահն էր, ես չգիտեմ այդ ինչ էր, ոնց որ տես սառը ջուրը գողքից լցնեին, փուլության պահ, որ ես շատ քիչ եմ ունենում իմ կյանքում, ես պատրաստ չէի դրա։ Ինչը, ոնց ենք թողնում, ինչն ենք թողնում, աշխատանքը, տեղը, տունը, սարը, ձորը, ոնց, թողեցինք։ Ամենածանր պահը, այդ ծանր վիրավորներ էին, որ այդ պահին անզոր էի, մենք մեր գյուղական համարյա գյուղական հիվանդանություն ոչ մի բան չէի կարող ունել, մեր վերջին հիվանդը շատ ծանր հիվանդ էր, իրան չհասցրին տան, մենք իրանց առաջին օգնություն ցույց էինք տալիս, տանում էինք Մարտունի, Մարտունի Ստեփանակերտ, այդ վիրավորների ծանր վիճակներ, մեր անզորություններ, վերջին հիվանդը մահացավ Մարտունին, որովհետև ճանապարհ չկար տեղափոխեին Ստեփանակերտ, մեր փայլակ էր անում, գեղեցիկ տղամարդ, 25 տարեկան երիտասարդ տղա էր, գլխից էր վիրավորը։ Օրը գիշեր ես հիվանդանոցում էի, ես տուն չէի գնում, քույրերը խնդրեցին, որ գնան, դեղ տանը ինչ կար, այդ հավ մավ տենց մորթեին, իրանց հետ վերցնեին, դե ես էլ մնացի, ես ընդեղ գոնե մեկը լիներ հիվանդանոցում, տիրություն աներ, դե քրոջս է տղան եկավ 25-ի գիշերը, ասաց պետքա շարասինից չընկնենք, թրքերը արդեն եկել էին, մխրճվել էին իրենց զենքերով, իրենց զորքերով, լիքը մեծ, եթե Եդիաշմա լուգարները արդեն մեր գյուղ էին թափանցել, արդեն սաղ վերցրել էին կարևոր տեղերը, մեր ամարասն էին մտել, մեր արդեն գյուղի մոտ արվարձաներում տարածներում էին, ու նաև գյուղի ներսն էին, ու իրենց արածները արդեն հասնում էին մեր ականջին, չէր կարելի իսկապես մենակ մնալ, ուշացողներ որ եղան 27-ին եկողներին, շատ բան են արել, թալանել են, վախեցրել են, ընտանիքը գալիս էր, առանձին գալիս էր, որ միանար, բենզին չկար, իրանց կտրեցին ճանապարհը, այդ բանը երիխան թաքուն տեղով փախավ, եկավ քաղաքապետարանից, գնացին, հետո վերեցին։ Իրանք նենց էին մեզ իրավիճակում էին դրել, որ մենք չզենայինք, մնայինք, իրանք այդ վերջին իրանց այդ բլոկադան էս մեր սոված պահելը, այդ իրանց վերջին այդ կատաղած մեզ վրա գրոհելը, որ մենք անպայման սաղ-սափը զգայիք, պատկերացնում եք, եթե այդ պահին չկանգներ, մենք չգիտենք արդեն ինչ պետք է անենք, արդեն զինամթերք չկա, որ արդեն կռվող տղաները սահմանամերձ կեսը վիրավորվել են, կեսը զոհվել են, մեզ էլ առել են, իրանց ընտանիքներին են առել, ոչ թե իրանց, որ իրանք ասեն, հա, մենք մեզ սպանում ենք, բայց ընտանիքներին առել էին արդեն պաշարման մեջ։ Ինչ պետք է աներ այդ մարդը իր խաղալիք ավտոմատով իրանց այդ կատաղած զենքու զրահի դիմաց, գեզերական այդ գրիվներ են, ասում եք, արդեն թե սկինո կա, ես նխտեսել էի, այնքան նման էր այդ ամեն ինչ, այդ կրակը, որ թափում էին, մենք կարող ենք մեր ավտոմատով դրանց այդ կրակի դեմ մի հոգով, երկու հոգով, այդ 1000-2000-5000 հոգու դեմ, չգիտեմ ինչ անեին, մենակ-մենակ կռիվ էին տալիս այդ ոհմակի դեմ, զինված ոհմակների դեմ։ Սա այդ սահմանամերձ այդ դիրքերում տղաներով մի կերպ ռացիաներով, մի կերպ դնեցիների հետ կապ էին պաշտպանում, որ փախչեք, որովհետև թուրքը մոտ է, որովհետև արդեն ժամանակ չկա, ինչ աչքները տեսնում է, այդ տեղով էլ փախեք։ Տղերքը այդ վիճակում էին, իրանք մինչև վերջին կաթիլը իրանք պայքարում էին, որ իրանց տան անդամները, իրանց երեխաները, կանայք, իրանց ծնողները կարողանային անտառի միջով փախչեին։ Այնպիսի վիճակում էին դրել, որ միակ ելքը էս էր,
քանի կարծանեկար դուրս գայինք։ Հաջորդ տարապանքը սկսեց այդ կարծանից հետո։ Այդ ճանապարհը, այդ գաղթի ճանապարհը, այդ վախը, թե ինչ պիտի անեն ես հետ իրանք, որ տեսնեին։ Ստեղ էր կատուն, չնայած տուն որ լիներ, մենք ստեղ չենք նստած լինի, կաթոռի վրա կլինեինք նստած, բայց տանը չեմ շատ կարոտում, տան ճիշտ է աղջկաս, տանը շատ եմ կարոտում, որտև հենց վարկը մարեցինք, մերը եղավ, փողեցինք եկանք, բայց ես ավելի շատ կարոտում եմ իմ երկնքին, իմ հողին, իմ ճանապարհին, ես որ տուն էի գնում, ես ունեմ այդ նկարների, կարծես մեկը ինձ ասում էր նկարի, այդ էր մնալու նկարին, ու ես այդ ճանապարհին շատ եմ կարոտում, մեր յուղը ճարտարը ոնց ասեմ, փոքր Շվեյցարիա ասեմ, թե ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, ուրիշ այն կամ ինձ համար այդպես շատ գեղեցիկ տեսարանները, այդ անցնում կախպուրա, սարը, մեր բերդը, մեր սուրբ տեղերը, մեր անտառները, մեր այգիները, մեր աղբյուրները, կարոտում, հայրենիքին եմ կարոտում, ամեն ինչին, մեր ժողովրդին եմ կարոտում, ես ուզում եմ այդ հողը, այդ քարը, այդ երկնքի, այդ կտորը ինձ ուրիշ է, ինձ համար միշտ մուկ է եղել այդ պատառ երկինքը, ես այգու կոտրած այդ դուռը, իմ այգու ծառերը, իմ այդ վարդը, փոքրիկ իշխանի վարդը, ես տենց վարդուն էի, իմներ, ես միշտ ձմերը տանում էի, տուն ամարը բերում էի, չէ, այդ ամբողջ ցավը նրա մեջ է, որ մենք կորցրեցինք անփոխարիներին, ես աշխարհին բան չունեմ ասելու, իմ ասելիքը Աստծուն, կխնդրեմ մի քիչ մարդկանց հոգին լույս բերի, մի քիչ խելքը լուսավորի, մարդավարի ապրեն, ես կյանքում մենք հավերժ չենք լինելու, մարդ պետք է հասկանա, որ պետք է մարդավարի ապրել, ի վերջո մենք բոլորս պետք է պատասխան տաք մի անգամ, ինձ համար ամենակարևորը դա է, թե մենք ինչպես ենք ապրում այս դժվար կյանքում, երևի հենց այդ փորձությունը հենց դրա համար էր, որպեսզի մենք հաղթահարեինք և Աստված տեսներ, որ ես մի փոքրիկ, ես մի թիկա Արցախն ու Արցախցին ոնց են այդ խաչելություններին դիմանում, այդ տառապանքներին դիմանում։